Հայաստանի լեգիտիմ իշխանություն ձևավորելուն։ Պարոն Կարապետյան, երեկ Армения в двух союзах состоит одновременно, как вы думаете? Я на этот вопрос отвечу, наверное, уже завтра. Сегодня я не думаю, что надо отвечать на такие Какой союз ближе? Առաջ ընտրությունից հայտ ներկայացրին, դիմում ներկայացրին Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ուժեղ Հայաստանի գրանցումը չեղյալ հայտարարելու համար։ Ինչպես կմեկնաբանեք այդ գործողությունը և արդյոք դա կազդի ընտրության արդյունքի վրա։ Դա հերթական անշնորհքությունն էր, որ արեցին մեր դաշինքի նկատմամբ, բայց ես ուրախ եմ, որ նույնիսկ իրենց այդ փոքրիկ ուղեղով կարողացան ճիշտ գնահատել սիտուացիան և արեցին ճիշտ ընտրություն։ Իսկ պարոն Ղազինյանի հետ կապված, որ դիմել են դատախազություն, խնդրում եմ պատասխանել։ Ну вот, прямо сейчас тоже идут аресты по нашим всем сторонникам. Очень многих ребят и сегодня арестовали, вчера больше 100 человек арестовали. Ну, ничего страшного. Что вы бы хотели сказать Евросоюзу для итальянской прессы, пожалуйста? Что? Евросоюзу, что вы бы хотели сказать Европе, Евросоюзу? Евросоюзу хотел бы сказать, чтобы они были богатыми. Богатыми в каком смысле? Во всех смыслах. Ղազինյանի հետ կապված խնդրում եմ մեկնաբանել։ Ձեզ ինչ է հայտնի, դիմել են դատախազություն, որպեսզի անձեռնմխելիությունից զրկեն գործը։ Դե իրենք չգիտեմ, ինչ որ բանի նորից պատրաստվում են, կտեսնենք։ Ձայնագրության պայմաններում լեգիտիմ ընտրություն հնարավոր է։ Դուք տնային կալանքի ռեժիմ եք դրել, Թվում է, դուք վերջում դա կգնահատեք։ Պարոն Կարապետյան, պլանը ինչ է պլանավորում ընդդիմությունը։ Означает ли это разрыв отношений с Россией? Завтра ответим на все вопросы. Պարոն Կարապետյան, ՎԻՊ-ը ձայնագրություններ հրապարակեց, որտեղ ակնհայտ լսվում է, թե ինչպես են FSB-ի հրամանը կատարում Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում համայնքապետերի ղեկավարների հետ կապված։ Այս մասով ինչ կասեք։ Հրահանգված էր, որ Դա Հայաստան եկած հիմարություններ են, հայերը որ իրենք հենց առաջին օրից Ձեր սկսեցին Բայց ասում են, նրանք օրակարգ։ ուղղորդված հատուկ բերել են այստեղ Դե քվեարկության։ ինչպես կարող եք, օրինակ, դուք դա ոնց եք պատկերացնում, տասնյակ հազարավոր մարդիկ գալիս են։ Փաստերի Իրենք ստուգման հարթակը հնարավոր է, ճշտումներով ասենք, է, մի 100 հոգի աշխատող կարող է Պարոն ունենա Կարապետյան, FSB-ն։ ինչ ծրագիր ունի։ Հանրահավաքին վարչական ռեսուրս էր օգտագործում, մարդկանց ուղղորդում էին, բերում էին հրապարակ ավտոբուսներով, ինչ կասեք այդ մասին։ Թող բարով այլն։ Ընտրակաշառք բաժանել եք, պարոն Կարապետյան, ինչքան եք բաժանել ընտրակաշառք, ամեն օր ձայնագրություններ են հրապարակվում, Դե դուք երևի հաշված կլինեք, դուք ամենալավը Պարոն կիմանաք։ Կարապետյան, ինչ Չեք բաժանել, ինչ է պլանավորում։ Իհարկե չենք բաժանել։ Իհարկե որ բաժանած լինեինք, հիմա ինձ էլ նորից կալանավորել։ Ձայնագրությունների մեջ ովքեր Պարոն են, Կարապետյան, որ ուժերի հետ Կարապետյան, դուք միշտ պնդում եք, որ հաղթել եք, կարող եք ասել մոտավորապես։ Урсула фон дер Ляйен, что вы бы хотели сказать? Միշտ պնդել եմ նույն կարծիքն։ Պարոն Կարապետյան, ինչ ծրագիր ունի Урсула фон дер Ляйен. Դե հիմա այսօր կերևա։ Ինչ սցենարի է պատրաստ ընդդիմությունը Փաշինյանի, ասենք, հավանական հաղթանակի դեպքում ինչ է անելու, ինչ ծրագիր ունի։ Այսօր ընտրություններ է։ Պլան B-ի մասին ինչ կասեք։ Հետընտրականին զարգացումներ։ Որոշի Պարտությունը կընդունեք, Պարոն Կարապետյան, ինչպիսի հայրենիքի եք քվեարկելու, ինչ ապագայի։ Պարոն Կարապետյան, Դրա մասին ես ամեն օր եմ խոսել, դրա համար կխոսեմ նաև վաղը։ Բայց այսօր մի քիչ այդ հարցերը վտանգավոր է այդ հարցերին պատասխանել, իրենք կարող է համարեն դա քարոզչություն, նորից մի 1000 մարդ կձերբակալեն։ Ինչ տրամադրությունով եք գնում քվեարկության։ Ինչ։ Շատ լավ տրամադրությամբ, մարտական տրամադրությամբ, ինչպես մեր հայ ժողովուրդն է գնում։ Այսօր երևում է, որ բոլորն են մարտական տրամադրված և շատ կարևոր է ապահովել իսկական լեգիտիմ իշխանություն, որ մենք վերջապես հնարավորություն ունենանք, մենք որոշենք մեր երկրի ապագան, ոչ թե դրսից Պարոն որոշենք։ Կարապետյան, իսկ եթե ձեզ չհաջողվի մեծամասնություն կազմել, Ընտրական զարգացումները Հանրահավաքներ նախատեսվում։ Համենայն դեպս ես ուրախ կլինեի, որ մեր երկիրը չտանենք նոր ցնցումների, որտեղ ամեն մի ցնցում նորից մեր երկրի զարգացումը հետ է գցում։ Դրա համար ճիշտ կլինի։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հրապարակում Փաշինյանին ինչի համար Փաշինյանը հրապարակում ձեզ զգուշացրեց, որ պատասխանատվության եք Այդպիսի ենթարկվելու։ Պարոն Կարապետյան, Փաշինյանը հրապարակում զգուշացրեց, որ պատասխանատվության եք ենթարկվելու նաև 300,000 ադրբեջանցիների խոսույթը քաղաքական օրակարգի ուղղելու համար, բացի փողերի նվաճումից։ Չեք ես ամեն օր եմ պատասխանատվության ենթարկվում, ամեն օր։ Ես հիմա պատկերացրեք, մեծարգոն ինձ բերել է ընտրության, այսինքն ես նույնիսկ հնարավորություն չեմ ունեցել գամ ընտրության, ինձ բերել են ընտրության։ Միջազգային լրատվամիջոցների առատությունը ինչի մասին է վկայում, ոչ միայն տեղական, այլև տեսնում եք տասնյակ միջազգային լրատվամիջոցներ են այստեղ, և Ֆրանսիայից, և Հոլանդիայից։ Ինձ թվում է դա հետաքրքրությունն է Հայաստանի նկատմամբ, այսօր Հայաստանը, ես դրա համար ճիշտն ասած ուրախ եմ, որ աշխարհի համար դառել է նորմալ սուբյեկտ և բոլորը ձգտում են ճիշտ պատկերացնեն ինչ է կատարվում Հայաստանում։ Այսինքն ձեր մասնակցությամբ պայմանավորված։ Ես չգիտեմ ում մասնակցությամբ, ինձ թվում է ընդհանուր է դա։ Պարոն Կարապետյան, ձեր պարտությունը դուք բացառում եք, որ ձեզ չի հաջողվի մեծամասնություն կազմել։ Ես չգիտեմ, դա քարոզչություն կհամարվի, թե չէ, անենց ուրախությամբ կպատասխանեի ձեր Այսօր ազատ ենք, քարոզչություն։ Господин Карапетян, телеканал RTV, прокомментируйте отношения с... Ասեք նորմալ, կարող եմ այսօր մի երկու բան ասեմ, չէ։ Господин Карапетян, RTV телеканал, отношения с Россией, если вы любите, какие будут, как вы видите эти отношения? Понимаете, мы должны иметь со всеми хорошие отношения, и с Америкой, и с Евросоюзом, и с Россией. Это те страны, которые должны помогать развиваться Армении. Мы не можем сказать, что мы будем иметь только хорошие отношения с Россией или только хорошие отношения с Америкой. То есть баланс будет в этих? Баланс однозначно будет. Вот в нашем случае однозначно этот баланс будет. Помогать развиваться Армении. Мы не можем сказать, что мы будем иметь только хорошие отношения с Россией или только хорошие отношения с Америкой. То есть баланс будет в этих? Баланс однозначно будет. Вот в нашем случае однозначно этот баланс будет. Պարոն Կարապետյան, իսկ ինչպես եք գնահատում այն հանգամանքը, որ ռուսաստանաբնակ հայերը այսօր եկել են Հայաստան ընտրությունների ելքը, այսպես ասած, որոշելու համար։ Ну, Ռուսաստանից ինչքան հայ պետք է գան, որ ընտրությունների ելք որոշեն։ Ասենք մի քանի հազար մարդ եկան ընտրության ելք։ Իշխանության մեղադրանքները որևէ հիմք ունեն, որևէ կապ ունեն Ռուսաստանից եկող հայերի հետ։ Իհարկե ոչ, ես կալանքի տակ լինելով ինչ կապ կարող եմ։ Այսինքն կազմակերպչական ձեր տարբեր ֆիրմաներում աշխատող աշխատակիցներին բերելու Բերելու որտեղ խնդիր չկա, մարդիկ իրենց կամքով որ գալիս են, կարող Երեք ընտանիքի անդամները մոտենան, կներեք, ներողություն։ Կողմից էլի դեպք որ լիներ, իրենք ասել են, αերոպորտում բոլորին դիմավորում են, բոլորին տանեն Եկեք, պարոն կալանքի։ Պարոն Կարապետյան, ինչ մտավախություն ունեք, հաղթանակի դեպքում ձեզ կալանավորեն, այսինքն տնային կալանքներ կփոխվի արդեն։ Ունեք այդ Իրենք մտավախությունը։ ինչ ասես կարող են անեն, բայց վստահ եմ չեն կարող անեն։ Չեն կարողանալու հաղթել։ Չեն կարողանալու անեն։ Ժորժ ջան, կներեք։ Ձեր ոճով հարցնեմ, ինչ եք անելու, երբ որ հաղթեք։ Ժողովուրդ ջան, կներեք, այ ձեր ցավը տանեմ մի վայրկյան։ Այդ հարցի պատասխանը դուք Look here. Look here.